Նախագծի գլխավոր հովանավոր No Invest Group շինարարական ընկերություն։ Նախագծի հովանավոր Abricon Tsirani Brandy։ Բարի երեկո Սոչի, բարի երեկո սիրելի հանդիսատես եւ Armenia TV հեռուստաընկերության շատ սիրելի հեռուստադիտող։ Ողջույն լավագույններից լավագույններին, ջերմ, սրտառատ եւ այսքան ծափառատ հանդիսատեսին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Մենք իսկապես ուրախ ենք ձեզ ողջունել ֆեստիվալն այս տոնական համերգասրահում, որովհետեւ արդեն ամենամյա գեղեցիկ ավանդույթ դարձած տարվա երգը տոնական մրցանակաբաշխությանն ենք ձեզ տեսնում։ Բարով եք եկել։ Այս մրցանակաբաշխությանը սիրելի հյուրեր մասնակցելու են ձեր իսկ կողմից ընտրված երգիչները, ընտրված այն ձևաչափով, որ YouTube-ում ամենաշատ դիտումները ստացած երգիչները, ձեր իսկ կողմից սիրելի հյուրեր։ Եվ իսկապես, ձեր սերը, ձեր ուշադրությունը, ձեր տարածումն է օգնել այս բոլոր արտիստներին, որպեսզի նրանք այստեղից ներկայանան ձեզ եւ սիրով ներկայացնեն իրենց այն երգերը, որոնք տարվա ընթացքում դարձել են ամենասիրելին։ Ոչ երեկոյի ընթացքում ձեզ հետ կլինի անսպառ հմայքի տիրուհի, դերասանուհի, հաղորդավարուհի, դասախոսուհի, իմ եւ ձեր սիրելի Նազենի Հովանիսյանը։ Շնորհակալ եմ անչամ։ Ես ուզում եմ ներկայացնել իմ բացառիկ գործընկերոջը, տաղանդավորագույն դերասան, շատ կարքին տղամարդ, հիանալի ջենտլմեն, պրոդյուսեր Վաչե Թոմասյան։ Դե լավ։ Այո, արվեստը տանող է, համախմբող է, միավորող է, եւ հենց այդ միավորման շուրջ էլ այսօրվա մեր գեղեցիկ փառատոն մրցույթն է, որը մեծագույն սիրով մեկնարկում ենք մի շատ տաղանդավոր արտիստի ելույթով։ Ախպերս ու ես ստեղծագործությունից հետո անհավանական կերպով սիրվեց այս արտիստը, եւ հիմա նա ներկայանում է նոր ձևաչափով։ Նա ներկայացնում է Մշո եւ Սասնա ավանդական պարը Յարխուշտան երկելով։ Բռնեք իրար ձեռք, պատրաստվեք շուրջ բարի, որովհետև բեմում է Սևան Ամրայանը եւ ամառս պարային համույթ։ Բռնի մեջ կապայքար, քանի մեջ երկուպար, ծիծերի մեջ առնական, հայ կան է հաղթական։ Արավոտ կենեց ծարը, նկանչի սուրնի խաղը, հող աշխարը բռնի պարը, հեյ, Յարխուշտան։ Ձեռների մեջ կապայքար, հարի մեջ երկու բար, ձեռքերի մեջ առնական, հայ պարն է հաղթական, Մշո ու Սասնա պարը մեր, հետըղեք ձեռքերը վեր, ես արգեք դողան սրտեր, ես ղուրբան զենքի ընկեր, առավոտ կենենք սարը, կկանչի սուրնի խաղը, դող աշխարը բռնի բարը, հեյ, Յարխուշտան։ Հշտամին պաղջի վարուվեր, ես ուրբան զենքի ընկեր, առավոտ կելեք ծարը, կկանչի զորնի խաղը, թող աշխարը բռնի բարը, հեյ, Յարխուշտան։
խուշտա Ամրոյան, բացառիկ, տաք, հայրենասեր եւ իհարկե ստանում է տարվա երգը մրցանակ։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հայր ջան։ Իսկ մեր հաջորդ արտիստը ստեղծեց հետաքրքիր յուրօրինակ մի ձևաչափ, նա սկսեց իր երգերում, որոնք կես R&B են, կես pop, սկսեց պատմել իր կյանքի պատմությունները։ Օրինակ իմ սիրասներից Hallo, hallo, Hindiana khuyes khroval. Hallo, hallo, et inche bana patahal. Hallo, hallo, zyangem tam pakh khosum ches, kes verum tanum mem uzum ches. Bravo, bravo, bravo. Ayo na gtnum e nor zevachap mer bolori kyanqi patmutyun e patmelu, bats ais ankam chigites inchu na yerkum e menakem. Եկեք թույլ չտանք, որպեսզի նա իրեն զգա մենակ։ Ծափահարություններով ջերմագին Արտեմ Վալտեր։ Արտեմ Վալտեր։ Ես ամոզվել եմ էջը մեր պետք է փակել։ Ես ամոզվել եմ էջը մեր պետք է վարել։ Ամեն ինչ լավ է ու ամեն ինչ գեղեցիկ Ինձ խապեցիր ես անկերա դու թողեցի Մինչև իմա դու դեռ լսում ես իմ հուշեր Ես այն գրել եմ քեզ ամանեց այն գիշեր Եթե տեսնեմ քեզ փողոցում չեմ մոտենա Որ չսավա Ես քնում եմ մենակ դու ուրիշի դարձել ենք օտար սառել Սարանց կեզ դժվարը չեն մուզում խապել Ինձ ամոզում է իր որ հետա ճիշտ լուծում Որ կեզ համար էլ շատ դժվարը բայց տեսոտ Չեմ հավատում ես կո խոսքին չեմ հավատում Դու ինձ խապել ես կեզ արդեն չեմ ավատում Կո որոշուն կեզ արդեն չեմ մոտենա Որ չծավա Այցան զոր էի ես դիմատրել սերդիս Կես սիրեցի, սիրեցի ու գրվեցի Սիվա Մրցանակ ծաղիկներ Շնորհակալություն անչափ Մենք այսօր ունենք շատ գեղեցիկ երաժշտական համարներ Այս երգը ունի հին պատմություն, հին ժողովրդական մեր սրտից ու մեր սիրուց բխած երգն է Սիրեցի Յարս Տարան Լուսինե Պողոսյան դիմավորենք ծափահարություններով Նոր երաժշտական ձևավորումը հետաքրքիր երգ Սիրեցի Յարս Տարան Լուսինե Պողոսյան Սիրեցի Յարս Տարան
Լուսինե Պողոսյանին եւ այս ջերմ ծափարությունները նրան ուղեցում են մինչեւ վերջ։ Հայկական երկարվեստի այս հնաբնակը նման է հայկական կոնյակի, որքան տարիներ են անցնում ավելի թանկն ու ավելի լավն է նա դառնում։ Նա միշտ գնում է դեպվեր, որովհետև նրա ղեր նպատակը իր արվեստն է։ Եվ այսօր նա ներկայանալու է նոր երգով՝ «Մայա, самая прекрасная»։ Արա Մարտիրոսյանը բեմում իր հավիշոսյան։ Ты, как судьба моя, неизбежная, данная мне Богом. Ты нереальная, очень нежная, я прошу немного, будь, просто будь со мной, будь сердцу близко, близко, а я разделю с тобой жизнь, даже если с риском. Моя, моя красивая, в сердце первая, душа с тобой счастливая. Моя, моя любимая, самая моя, сильно я люблю тебя. Ты не похожая, параллельная, все, что мне не можно, но у любви свое верное кино, там, где все возможно. Стань, стань моей мечтой, той, что мне жить поможет. Пусть никогда ничто нас разлучить не сможет. Моя, моя красивая, в сердце первая, душа с тобой счастливая. Моя, моя любимая, самая моя, сильная любовь. В сердце первая, душа с тобой счастливая. Моя, моя любимая, самая моя, сильная люблю тебя. А Сочи почему такой грустный, а ручки где? Еще, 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 еще. С тобой счастливая, моя, моя любимая, самая моя, сильная люблю тебя. Моя, моя красивая, в сердце первая, душа с тобой счастливая. Ամեն տարի տարբեր երկրներից հայ երեխաները հավաքվում են մեկ հարկի տակ և ստեղծում մի գեղեցիկ երգ։ Եվ կոնցեպտը հենց դրա մասին է։ Մեր երեխաներին աշխարհի տարբեր ծայրերից իմի բերելով ստեղծել այն խաղաղ տանիքը, որի ներքո բոլորս կարող ենք ապրել խաղաղ։ Հեղինակ և հիմնադիր Լիլի Գրիգորյան, գեղարվեստական ղեկավար Լիլիթ Բադալյան։ Երգն այդպես էլ կոչվում է. Ապրենք խաղաղ։ Մո
մոլորակը դանդաղ պտտվում է, դի է զերքը խրով բողոքում է, հայացք դպի երկինք, այն տեղ աչ երկանջին, մեկ դարյա պատմությունը ճնջում են, սրտերում ծավը մեծ խորացնում են, երբեք չենք մորանա, թե աշխարներ ուրանա, ապագան մեր լուսավոր դեր սպասում է, անցյալում թողած մեր պարտ կգամշում է, ապրել խաղաղ պայքարին միացել են, վերջանգութ հոգում թող տիրի խաղաղություն, ապագան է լուսավոր դեր սպասում է, անցյալում թողած մեր պարտ կգանչում է, թող ամեն անգան ավոտ կբարձրանա, աչքերի հայտնվում է բեմում, բերում է իր հետ բացառիկ էներգիա եւ բարձր տրամադրություն։ Նա իր ներկայությամբ լցնում է բեմը, լցնում է սրտերը, իր ձայնով, իր արցախյան լեռների ձայնով կարողանում է տարածվել ու բոլորիս իմի բերել։ Նա հայ երգարվեստի Ռազմիկ Ամյանը։ Ռազմիկ Ամյան, դիմավորը։ Ինքարոտը դու ես ուրիշ չկա քեզ նման, չել չկա, չի լինի սիրուննա նման, չէ որ դու ես, որ դարձել ես կյանքը իմ անման,
ես որ աշխարհը երկեմ սերս իմանա թե ով է նա կամ քեզ նոյես որ աշխարհը պատմեմ սերս իմանա թե ով է նա նա իմ կյանքի մասն է ինձ ապրեց նոմենա նա իմ սրտի անունն է ու սիրելին ամենա Իրավի մասնենա Երբ ես էլ քեզ հասկացել եմ, քեզ եմ սիրելու Աշխարհ միակ հրաշքը դու ես լինելու Սելու հասկացել եմ իմը դու ես դու որ քո սիրուց հարված դեպի երկինք եմ ճախնելու կամ քեզ նոյ ես որ աշխարհը երկեմ սերս իմանա թե ով է նա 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 իմ կյանքի մասն է ինձ ապրեց նոմենա նա իմ սրտի անունն է ու սիրելին ամենա Իրավի մասնենա Ինչպես եք սիրելներիս, ինչպես ատրամադրությունը ընկերությանը, որը մեզ աջակցեց դառնալով մեր գլխավոր աջակից գործընկեր Noi Invest Group։ Շնորհակալ ենք։ Abricon հայկական բրենդին եկեք բարձր ծափարենք Abricon ընկերությանը, Armiansky բրենդի Abricon։ Եվ իհարկե այդ ծիրանահամ հաճելի հետ համը, որը մնում է, միևնույն է, մենք պարտական ենք այն մարդկանց, որոնք մեզ շրջապատում են։ Սոչի հայ համայնքին հատուկ շնորհակալություն։ Հատուկ ծափահարություններ Սոչի հայ համայնքին։ Իսկ մենք շարժվում ենք առաջ։ Հաջորդ երգչի կատարումները հայրենիքի հանդեպ ունեցած բացառիկ սիրո եւ նվիրվածության արգասիքն են։ Հետաքրքիր է, որ նա իր հորից իսկապես ժառանգեց այն սերը, Հայրենասիրությունը, այն արժեքները, որոնք պարտադիր են ու կարևոր յուրաքանչյուր հայի ողնաշարի համար։ Եվ նա կարողացավ այդ ավանդույթները երկի տեսքով շարունակել ու փոխանցել մեզ, հանդիսատեսին։ Ես վստահ եմ, որ այս արտիստի ներկայությունը բեմում նվիրվում է այն բոլոր մարդկանց, ովքեր ունեն վառ կարոտը իրենց սրտում պահած, այն հույսով, որ մի օր բոլորս վերադառնալու ենք Հայաստան։ Հախուրն ծափերով դիմավորում ենք Արաբո Իսպիրյան Արաբո Իսպիրյան Արաբո Իսպիրյան
ով կամավոր է գրվում Այն որից էր ոսենա Իրացքի ասնիվ գրվում Ամեն ամեց հույսնենա Սիրա հոժար մահնաչկերին է գնում Արյուցի պես է գրվում Սիրա հոժար մահնաչկերին է գնում Արյուցի պես է գրվում Չի երազում ոչ անուն ոչ ոսկի ոչ կանց Հայրենիքն է իր հոգում սարպազան նախանց Կրիվներ է մղում նա ոց էր ու մանշեչ Սխրանքները չի պատմում վահում է իր մեջ Կրիվներ է Ցեր ու մանշեջ Սխրանքները չի պատում Պահում է իր մեջ Բարձր սաֆար են մեր կամավորների համար բարձր Ունչունի դա թարչունի Բյուրթե լոսող նանոր են Թե սարերում չլինի Գերի եկարծունի իրեն Նասենքի հետ բսակվելու է գնում Սիրահարված է գրվում Նասենքի հետ բսակվելու է գնում, սիրահարված է գրվում Չի երազում ոչ անուն, ոչ ոսկի ոչ կանց Հայրենիքն է իր հոգում սարպազան նախանց Կռիվներ է մղում նա ոց էր ու մանշեց Սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ Կռիվներ է մղում նա, ոց էր ու մանշեջ Սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ Պատանին Աստված կան չեմ թողնարա Մուրազները կատարվի Մի փամփուշկա Իր անունով է գնում Նրա հույսով է գնում Մի փամփուշկա Իր անունով է գնում Նրա հույսով է գնում Չի երազում ոչ պաշտոն Ոչ ոսկի ոչ կանց Հայրենիքն է իր հոգում Սարպազան նախանց Կռիվներ է մղում նա Ոց էր ու մանշեջ Սխրանքները չի պատմում Պահում է իր մեջ Կռիվներ է մղում նա Ոց էր ու Սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ Ավելի բարձր են երգում ժողովուրդ գնացի Լայ, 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 լայ
այս մրցանակը միայն ինձ չէ, Ժողովուրդ ջան, սա մեր հայ զինվորինն է, մեր հայոց բանակինն է, եւ սա մեր հայ կամավորինն է։ Շնորհակալ եմ, մերսի շատ։ Իսկ մենք շարունակում ենք եւ մի գեղեցիկ փաստ, որը վերջերս որքան դիտարկում եմ, հասկանում եմ, որ միասնական նախագծերը իսկապես շատանում են, նաեւ երկարվեստում։ Այո, այս ընկերական դուետից հետո նրանց աստղային վերելքը պարզապես նոր թափ առավ։ Հակոբ Հակոբյան եւ Արմեն Հովհաննիսյան։ Այո։ Կամ մի աղջիկ անչապարի, ում սիրում եմ երևի, աղջուկներով ինձ այրում է, ինչպես սողե արևի, ամեն օր նույն ճանապարին հանդիպում ենք ու էլի, ինձ նայում ու ամաչում է, ճանաչում է երևի, դե ասա ով է, ով է, ով է, ով է սրտի դաժանի, իմացիր ծով է, ծով է, ծով է սերս կեզ ու կտալի, տանի, տանի, տանի աշխարի տերը դարձնի, ու մեզ ոչ ինչ երբեք չի բաժանի, դե ասա ով է, ով է, ով է, ով է սրտի դաժանի, իմացիր ծով է, ծով է, ծով է սերս կեզ ու կտալի, տանի, տանի, տանի աշխարի տերը դարձնի, ու մեզ ոչ ինչ երբեք չի բաժանի, ջերմության համար։ Հակոբ Հակոբյան եւ Արմեն Հովհաննիսյան։ Մերսի։ թվականը յուրօրինակ տարի էր։ Այդ տարի սկսվեց մի շատ յուրահատուկ նախագիծ, որը կոչվեց LA Project։ Հեղինակը Լևոն Արևշատյանն էր, ում անուն այստեղ այսօր հնչեց, եկեք ծափարենք։ Նա, չլինելով
Երաժշտական ասպարեզի ներկայացուցիչ դարձավ շատ գեղեցիկ երկերի հեղինակ, հայտնի բանաստեղծություններով, գեղեցիկ երաժշտությամբ, այս պահին ձեզ համակելու է Չարենցյան աշխարը, իսկ բեմում է LA Project-ի վառ ներկայացուցիչ, միշտ իր երաժշտական սկզբունքներին հավատարիմ, Գոր Սուչյանը! Ով կհանդիպի, ով կբարևի, ում ով կհամպույր խոսքը կլսե, ում ուրախացած դեմքը կարևի, բարեկամական ճանկովս է, ով կհամպուրի, ով կհեկեկա, ով կհիանա սուտ հրճվանքով, գուցե աշխարում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով, ով կհամպուրի, ով կհեկեկա, ով կհիանա սուտ հրճվանքով, գուցե աշխարում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով Ա իմ սրտում երկերում իմ մութ խոսքերում ասված իմ հոգու մասին Հեռավոր մեկի անրջանքն եմ սուտ Նետված աշխարի անսուտ երազին Գուցե ապրելով նրա երազում Երկում եմ նրա տագնապները խոր Եվ թվում է ինձ աշխարի մուժում Որից եմ երկում կյանք ես մենավոր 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 Կյանքը երկի երկնքի մեր Բորակով արտիստներ են, հետաքրքիր դերասաններ եւ ընդհանրապես վերջերս նրանք ունեցան շատ հետաքրքիր պրեմիերա, որը կոչվում է Ազնիվ գողեր։ Ֆիլմը արդեն էկրաններին է, ունի մեծ հաջողություն մեր հանդիսատեսի ու հեռուստադիտողի կողմից, ռեժիսոր եւ ղեկավար Գոր Կիրակոսյան, իսկ բեմում են Դեմք շոուի տղաները։ Բարի երեկո մեր Ռուսաստանի խոփան եկած, հարստացած, մնացած հայ ժողովուրդ։
Մենք դեմք շոյի տղաներն ենք և եկել ենք Ամերիկայի միացյալ նահանգներից։ Ժողովրդյան, մենք էլ ձեր նման մեր հայրենիքը շատ ենք կարոտում, էց հավները տանեմ։ Որտեմ մենակ Հայաստանումա, որ կարող ես գնաս դիսկացեկա ու վերջում տղեքով շալախո պարենք։ Նորմալա։ Մենակ Հայաստանումա, որ պատահական անցորդ բոմժին ասում ես մորքուր, իսկ հալալ մորքուրի տղում բոմժ։ Իմիջելոս մենակ Հայաստանումա, որ ազդանշան, այսիքը սիգնալը, ինչ-որ մի բան նշանակումա, լեզույ ասկանում ես, լեզու։ Որնակ եթե լսում եք տիտ։ Բարև։ Տիտիտ։ Հաջող աղբեր։ Տիտիտիտ։ Ոնց ես, ինչ կա, տնեցիք լավ են, պապային բերիք հիվանդանոցից, դե ես կգամ, հետո իրան կտենամ, մերրեմ իրա սրտին, կպաչես իմ կոմից, իրա ցավնել ընդե տանեմ։ Տիտ։ Քշի այ համբալ։ Անցի մորքուր։ Հաջորդ երգիչը, որ այժմ պետք է դուրս գա բեմ, ստաբիլ է իր կյանքում շատ։ Որովհետև գործից հասկացող մարդ է, որովհետև արտիստը պետք է ունենա ստաբիլություն։ Եվ այո, ամեն անգամ անկախ նրանից, թե նա ինչ տեսակի երգ է հանձնում ձեր ուշադրությանը, նա ստաբիլ կերպով ունենում է ահռելի քանակությամբ դիտումներ։ Դու իմ երջանկությունն ես։ Գիտես ինչ, բավական է։ Երգի անունն էր այդպես, Նազենի։ Ափսոս։ Երգի անունն էլ, այո, հենց այդպես է, դու իմ երջանկությունն ես, իսկ այս խոսքերով բեմ է բարձրանում, նա։ Սարգիս Ավետիսյանը։ Դիմավոր է։ Սիրո կամուրջը, սիրար սերտի անուրջը մեզ կապեց իրար Սերենց ու քեզ առավու, մեզ օրորելով տարավ ուրիշ, ուրիշ աշխատ Որ երջանկությունը ինձ ու քեզ տաթև, որ երազներում մեր սավարնենք թեթև Սիրուն հարսիքն ես աշխարի Թող սրտիս ես իր տքո օդում պարի Ես ու դու մինչև կյանքի վերջ Մնալու ենք երազի մեջ Երջանիկ, երջանիկ, երջանիկ Ամենասիրուն հարսիքն ես աշխարի Թող սրտիս ես իր տքո օդում պարի Ես ու դու մինչև կյանքի վերջ Մնալու ենք երազի մեջ Երջանիկ, երջանիկ, երջանիկ Չէ կարոտին իմ սիրտը էլ չի դիմանա Դու սիրո արևուցով ես, թող օրերով քեզ անով ես լու երջանկանա Դու դարձել ես էրն ու տերը իմ բախտին ու բացել ես փակ դռները Չև կյանքի վերջ, մնալու ենք երազի մեջ Երջանիկ, երջանիկ, երջանիկ Ամենասիրուն հասիքն ես աշխարի Թող սրտիս ես իր տքո օդում պարի Ես ու դու մինչև կյանքի վերջ Մնալու ենք երազի մեջ Երջանիկ, երջանիկ, երջանիկ Իմա ուսրեմ ասպետա գոցահայրը
Սարգիս Ավետիսյան. Շնորհակալ եմ շատ. Շնորհակալ եմ. Սարգիս Ավետիսյան ձեզ համար. Երգը, որը դուք կլսեք այսօր այստեղ, իրական պատմության հիմքով է։ Այո, ես եթե չեմ սխալվում, դու նույնպես քո մասնակցությունն ես ունեցել։ Ես նույնպես փոքր դերակատարում ունեմ այս երգում որպես դերասան, եւ ուզում եմ նշել, որ սա մի իսկապես գոյություն ունեցող սիրո պատմություն է, եւ կար կոնֆլիկտ, ու ամենաուրախալին այն է, որ այս երգի ստեղծումից հետո նրանք նորից վերագտան միմյանց, իսկ բեմում է տեսիլք երգով Սոֆի Մխայանը։ Արի սերս քեզ պատմեմ արև, ով կարողացավ նայել վերև, թող իմ սերս գա քո մի շողից, վեր թող պոկվի հողից, ես տեսել եմ երևի արցունքները արևի, ախ իզուր էր շատ իզուր, որ կեզ սեր տվի։ Հուշերի մեջ կարևորը թաղելով, թողնելով ինքս հենց իմ գոյությունը կառուցել երջանկությունդ։ Մանկությունս արևինն էր, հիմա արդեն անձրևինն եմ։ Կարոտած եմ բարևիդ ես, անկարող եմ առանց քեզ։ Իմ կյանքում մի մեծ քաոս է, անընդհատ ես ընկնում եմ, սխալներս հաղողում եմ, բայց հետո ես տապալվում եմ։ Սխրանքներով ես քեզ հասա, շանքներով ինձ մի ասա, որ սիրում ես կամ ներում ես, որ ես գլխավոր դերում եմ, առանց քեզ ես ավերվում եմ։ Hey!
Հեղինակներ Նիկ Եգիպյան, Սոֆի Մխեյան եւ խոսքերի Չքնախ խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյան։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այս գեղեցիկ երեկոյի համար։ Հովանավորներին եկեք շնորհակալություն հայտնենք, բարձր ծափարենք Ապրիկոն ընկերությանը, Ծիրանի բրենդին։ Շնորհակալ ենք Նոյ շինարարական ընկերությանը, մեր գլխավոր աջակից գործընկերոջը, որովհետև նա կարողացավ ապահովել մեզ համար այսպիսի դրական եւ կարեւոր միջավայր։ Եվ Սոչիի հայ համայնքին բարձր ծափողություններով եկեք շնորհակալություն հայտնենք։ Նախագծի գլխավոր հովանավոր Նոյ Ինվեստ Գրուպ շինարարական ընկերություն։ Նախագծի հովանավոր Ապրիկոն Ծիրանի բրենդի։ Շարունակում ենք տարվա երգը մրցանակաբաշխությունը եւ սիրով ներկայացնում մի գեղեցիկ փաստ։ Երիտասարդ արտիստները մեկը մեկին հերթ չտալով ակտիվանում են, ստեղծում են նոր հետաքրքիր տրենդեր եւ բավականին բարձր ցուցանիշներ՝ դիտումների, տարածումների։ Ո՞նց են անում, որտես մի հատ երգ են թողում ու դառնում են հայտի։ Գժվում ես ուղղակի դες բանը։ Բայց ինչի, ոչ։ Դե ո՞նց են անում, բայց 15 տարի է ճաղում են, ես մի հատ երգ են անում ֆանատներ, բան, ո՞նց։ Ո՞նց լավ, թեթև տար հիմա։ Թե ո՞նց թեթև տանեմ, նա ջան, ո՞նց թեթև տանեմ։ Թեթև տարեք, բայց չեմ ծափարեք։ Գորիե պրեմիա։ Գորիե պրեմիա։ Ես ինչ անեմ, որ ինձ մոտ դու գաս, կոսեն ու սիրտը հենց ինձ դու տաս, դու գորոս ու համայիչ, բայց անում ես ամեն ինչ, որ հանեմ սիրում քո աչքերից, դու ունես կեզ ուզողներ շատ-շատ, բոլորի ասենք հաջող բայ-բայ, դու ուզում ես օրորի, սիրո սիրտը սորորվի, դարձա ես քո սիրում գերի. Ես գիտեմ, որ դու աղջիկ ես նասանի, հատերի երբեք երբեք չես նասանի։ Ուրին հայեր չեմ տեսնում, ձերքերը մոտիկ, բացը, բացը, բացը։ Արի էլ ինձ մինա իր թարս-թարս, արի ձերքը տուր ինձ տանեմ հարս, դես դարձար ինձ օրորի, էլ ավելի հաճելի, ինձ հետ չլեսի շեմների, սիրտս արդեն կլինի մաս-մաս, եթե հենց այսօր ինձ մոտ չգաս, հարցեր մի տոր անընդհատ, քո սերը իմն է հաստատ, քո մեջ կա շատ կյանք ու կրակ, նասանի, ես գիտեմ, որ դու աղջիկ ես նասանի, ատեղի երբեք երբեք չես նասանի, թե դեվ տար այս սիրո սիրոն աղջիկ,
ես նասանի, անտեղի երբեք երբեք չես նասանի, ես գիտեմ, որ դու աղջիկ ես նասանի, անտեղի երբեք երբեք չես նասանի. Գորգ Եփրեմյան. Գորգ Եփրեմյան, եվս մեկ անգամ եք ծափարենք. Գորգ, երրորդ շարքում կոնկրետ երկրպագուներ ունեք. Շնորհակալ եմ, հանդիսատեսի, լավ եք. Պատվից առավել, ով անայում էթ հեռուստասերիալը։ Շատ են նայում, եւ շատ են սիրում, եւ շատ տեղին հիշեցիր։ Պատվից առավել հեռուստասերիալը ունի շատ հետաքրքիր կողմեր, բայց նաեւ շատ գեղեցիկ սաունդթրեք։ Պատվից առավել հեռուստաֆիլմից, պատվից առավել գեղեցիկ երգի կատարումով բեմում է Քրիստինե Պեպելյանը։ Քրիստինե Պեպելյան։ Դու իմ սրտից լսես այն ազմարսած սրտից, չզարմանաս ու թե դառնամ քեզ ատելի կամ քեզ համար ընտանելի, կհասկանաս, որ մենք տարբեր ենք միշտ եղել կյանքում, չենք տարբերել, սիրում ենք թե ատում, հիմա օտար ենք մենք իրար հասկացիր, խնդրում եմ քեզ գնա ու ինձ մոռացի, մոռացի, որ էլ ես կստիպեմ ինձ որ քեզ դիմանամ ու հասկանամ, ան կարող եմ ես, մոռացիր իմ մասին քեզ գտիր ուրիշի, ով կարող է հանդուրժել քեզ իր կողքի, ախ ես դասկում էի այն օրից, երբ խոստացա, որ հիշելու ես ինձ հավետ, ես չեմ կարող կորչել անհետ, դու հասկացար, որ ես կյանքում ինձանից ավելի ոչ մեկի չես սիրել ու չես սիրի, բայց ուշացել ես սիրելիս հասկացիր, խնդրում եմ քեզ գնա ու ինձ մոռացիր, մոռացիր, որ էլ ես կստիպեմ ինձ որ քեզ դիմանամ ու հասկանամ, ան կարող եմ ես, մոռացիր իմ մասին քեզ գտիր ուրիշի, ով կարող է հանդուրժել քեզ, երկիչը, շատ սիրված երկիչը, որ կգա այս բեմ, ես իրեն պաշտոնապես հայտարարում եմ հայկական երգարվեստի մռութ։ Ես էլ այդ դեպքում պաշտոնապես հայտարարում եմ, որ լավագույն պարտին այստեղ է, որովհետև հենց այս պահին բեմում է Միրան Ծարուկյանը, ամենալավ պարտի գոչում է երգը։ Այո, Միրան Ծարուկյան, let's go! Կամ մի անուշիկ լավ աղջիկում սիրահարվել է,
իմ սիրտը երջանկությունից ծորորվում եմ, երբ նա գալիս է, իմ գիրկը զգում եմ, ես ինձ աշխարհի տերը, երբ վայելում եմ կոսերը, երբ շոգում են ճերմարևի պես քո ժպիտով լի աչքերը, դու իմն ես, թե հենց իմա դու ինձ մոտ արի, դու իմն ես, թող քո սրտի հետ իմ սիրտը օդում պարի, դու իմն ես, ով իմանար, որ պիտի հանդիպեմ սիրուս, էլ դու սուս, տոնում եք, տոնում եք, տոնում միջև լույս ես օր աշխարհի ամենալավ պարտինա, վաղվանից էլի ամեն մարդ իրադարդինա, ես օր աշխարհի ամենալավ պարտինա, հենց իմա հիմա զգա իմ սիրտը քո սրտինա. Միացել ու կեզ ուղարկել է, իմ գիրկը կեզ ամդուրելով լիացել ու ճահելացել է, իմ սիրտը ով իմանար, որ երազի պես սերը փոխում է ես կյանքը, ու հիմա արդեն իրական է սրտիս ամեն մի խնդրանքը, դու իմն ես, դե հենց իմա դու ինձ մոտ տարի, դու իմն ես, թող քո սրտի հետ իմ սիրտը օդում պարի, դու իմն ես, ով իմանար, որ պիտի հանդիպեմ սիրուս, էլ դու սուս, տոնում եք, տոնում եք, տոնում միջև լույս ես օր աշխարհի ամենալավ պարտինա, վաղվանից էլի ամեն մարդ իրադարդինա, ես օր աշխարհի ամենալավ պարտինա, հենց իմա հիմա զգա իմ սիրտը քո սրտինա. Շնորհակալ եմ ձեզ, իմ շատ սիրելի հանդիսատես, իմ արդեն հարազատ դարձած Արմենիա հեռուստա ընկերությանը և Պոզիտիվ Պրոդակշնը, եկեք շատ բարձր ծափարենք։ Երևանը ունի իրեն բնորոշ հնչյունները։ Ես վստահ եմ, որ այստեղ նստած յուրաքանչյուր մարդ, անկախ նրանից, թե որտեղից է եկել, առանձնահատուկ սիրով սիրում է Երևանը։ Եվ Երևանի հնչյունների մեջ շատ են այս երգչի ստեղծած հնչյունները։ Տարիներն անցնում են, իսկ նա մնում է իր երաժշտական բորակին հավատարիմ։ Բարձրորակ երգերի ջատագովներից է մեր հաջորդ արտիստը։ Այո, իսկ բեմում է Հայկո։ Հայկո, ձեր ծափարությունները։ Տերև։ Ամեն անգամ ես զարմանում եմ, որ բաժինաս արենց ինձ իմ լուսավոր, սրտիս երդումը չեմ դավաճանի, մեր սերը երկրային աստիճանի, վերև սիրո ճամփո դեպի վերև, ու մեզ համար է օրը կարևորը, ես ու դու սիրո, ամուսեղ միր իմ ձերքը բի է
աշխարհ, բայց կա ու միայն մեկն է ինձ համար, որտեղ դու կաս այնտեղ է տունայն, սրտիդ կապված իր ճանկություններին, սիրո ճամփով դեպի վերև, ու մեզ համար է օրը կարևորը, ես ու դու սիրո վերև, սիրո ճամփով դեպի վերև, ամուր սեղմիր իմ ձերքը, դի է սերքը, սկում է երկուսով. Շատ շնորհակալություն, սիրում եմ ձեզ շատ, ամեն անգամ ուրախանում եմ ձեզ հետ ևս մեկ անգամ հանդիպելու։ Ձեր ծափարությունները, Հայկո! Հաջորդ երգչուհին, որ գալու է այս գեղեցիկ բեմ, սկսեց իր կարիերան որպես փայլուն դերասանուհի, այնուհետև իր բազմամիլիոնանոց երկրպագուները կարողացան գնահատել նաև իր երաժշտական ունակությունները, այսօր նա այստեղ է։ Արփի Գաբրիելյանն է այս բեմում ձեր բուրըն ծափարությունների ներքո։ Ով կմտածեր, որ ժամանակը հանելու է քո դեմքից դիմակը, որ այս աստիճանը խիղճ ու անամոթ ես, գնա գնա մոտ չկաս գնա հեռու, ով էլ որ լիներ հիմա իմ տեղը, կհաներ սրտից կեզ տեղն ու տեղը, ոչ մի ռոպե քո կողքին չեմ մնա մնալու էլ, գնա գնալու եմ քեզանից հեռու, ու ու ամա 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 չելով, դրխանցրելու ես, որ ես կեզ ներեմ, սիրեմ, ամա, ամա, ամա չելով, աղա, աղա, աղա չելով, դեր փորձելու ես ինձ կեզ մոտ բերել, գերել, ամա, ամա, ամա չելով, աղա, աղա, աղա չելով, դրխանցրելու ես, որ ես կեզ ներեմ, սիրեմ, ամա, ամա, ամա չելով, աղա, աղա, աղա չելով, դեր փորձելու ես ինձ կեզ մոտ բերել, գնալու ես կյանքը քովայելելու, ու, ու,
Գաբրիելյան էլ ավելի բարձր ծափ արենք մեր գեղեցկուհուն։ Շնորհակալ։ Հաջորդ երգիչը, որ կգա այս բեմ, շատ մեծ հաջողություն գրանցեց իր առաջին երգից և տեսահոլովակից հետո։ Առհասարակ շատ դժվար է այդ հաջողությունը պահելը, բայց այն ծափահարությունները համոզված են, որ կողողեն այս դահլիճը, երբ ես կհայտարարեմ նրա անունը, առհավաչյան են այդ հաջողության, որ նա կարողացել է պահել։ Բեմը հարթակում է Վաչե Ամարյանը, ձեր ծափահարությունները, Վաչե Ամարյան։ Ճանապարհը քեզ բերելու նավիրել է ինձ, չեմ թողնի դու գնաս հեռու, հեռու իմ կողքից, քեզ նման էլ չեմ գտնելու աշխարի վրա, ախր շատ եմ կարոտելու, արի մի գնա, սիրահարվել է սիրտս քեզ, այ բալա, սիրուն տեսքին էլ ես չեմ դիմանա, մի թող էլ կսկանա, մի թող էլ ագարվեմ ես, ավաչում եմ արի արի կարոտել եմ կես, մի թող էլ կսկանա, մի թող մանամ առանց կես, ավաչում եմ արի արի կարոտել եմ կես, շուրթերից դու եղել ես իմ գարունը առաջին օրից, քո աչքերում գտել եմ ես սեր ու բարություն, ու իմ սիրտը ընտրել է քեզ իմ երջանկություն, սիրահարվել է սիրտս քեզ, ախր շատ եմ քեզ սիրում, առանց քեզ էլ չլինում, մի թող էլ կսկանա, մի թող էլ ագարվեմ ես, ավաչում եմ արի արի կարոտել եմ քեզ, մի թող էլ կսկանա, մի թող մնամ առանց քեզ, ավաչում եմ արի արի կարոտել եմ քեզ, Վաչե Ամարյան։ Կրկին զուգերք մեր տոնական երեկոյի շրջանակներում, առանձին այս երգիչները կարողանում են ստեղծել շատ բարձր տրամադրություն։ Ես պատկերացնում եմ, թե ինչ կկատարվի, երբ նրանք որոշեն ներկայանալ արդեն զուգերքով։ Գրիգորի Եսայան և Հայկ Դուրգարյան, դիմավորեք։ Չապչկա, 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 ես երջանի կորով, հարցչկա, հարցչկա, ով ինչ ասի ինձ հարցչկա, մի թեկա, մեկը ով, չգնա մեր սրտով, էսոր, էսոր իմ տրամադրություն,
մնացել քաղցրակ Դե շատ խմեմ ինձ մեր տուն տանել ձեր վրա Հույսս դնում եմ այս օր ընկերներիս վրա Հաջորդ երիտասարդ կատարողը կատարում է հայկական ժողովրդական երգեր, այն էլ Փայլուն։ Նա Փայլուն կերպով ներկայացավ թե այդ նախագծին և թե այսօր անհամբերությամբ սպասում է իր ելույթին։ Լինա Ադիբեկյանն է բեմա արթակում, ձեր ծափարությունները։ Come
սիրում եմ բոլորիս։ Եթե կարող ես վերսյուքո հասակին հասնող այդ վարդերը ծափարությունների ներքո մեր փոքրիկ հրաշքը կհերան այս բեմահարթակից։ Այս երգչուհին իր ներկայությամբ կարողանում է ցնցել իր հզոր ձայնով, ցնցել իր ցանկությամբ, իր կամքով, իր էներգետիկայով, իր էկզոտիկ, ամեն անգամ տարբեր ներկայությամբ։ Այո, ես իր ոտքերի ֆանատ, հագուստների ֆանատն եմ, որ ընդգծում են գեղեցիկ ոտքերը։ Բոլորը երգում են Երևանի սիրուն աղջկա մասին, իսկ նա բնականաբար Երևանի սիրուն տղայի մասին։ Գտեք ձեզ այս երգում։ Գայա Արզումանյանն է բեմահարթակում ձեր ծափարությունները։ Это возможно. Переговоры с продюсером следующего артиста были на грани срыва до последней секунды. Но, тем не менее, это чудо произошло. Он родился, и он здесь. Но достаточно эмоций, пожалуйста. Скупые цифры сами все скажут о себе. Более 500 миллионов просмотров на YouTube, и это за последние 5 минут и только с одного аккаунта. Более 1 миллиарда скачиваний в iTunes, и это только в Геленджике.
Более 700 миллионов лайков в Одноклассниках. 600 миллионов репостов в ТикТоке и более миллиарда фейковых аккаунтов во ВКонтакте. И это все несмотря на то, что это премьера песни. Она уже стала популярной во всем мире. Да что во всем мире? Даже в Чаренсаване. Встречайте, господа, на сцене Супер Жорик! Зачем надела это платье? Зачем твое платье в леопарде? Смотрел и спереди, и сзади, и позабыл всех слов, важбе всех слов. Зачем ресницами махала? Зачем мне сердце колыхало? Любовь мне душу запихала, конкретную любовь, любовь. Шикарная женщина, садись ко мне машина, ты будешь моя львица, хочу тебя любиться. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться. Серьезно, не шучу. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться. Жениться не хочу. Проходят ночи, а я скучаю тебя очень. Наверное, мы с тобою хотим встретиться опять, чтоб ты меня потанцевала, потом расцеловала. И леопардом называла, чтоб для тебя рычать. Шикарная женщина, садись ко мне в машину. Моя львица, хочу тебя любиться. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться. Серьезно, не шучу. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться. Жениться не хочу. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться, серьезно не шучу. Хочу тебя любиться, хочу тебя любиться, хочу тебя любиться, жениться не хочу. Господа. Спасибо, спасибо. Вы все молодцы, я вас еще раз всех поздравляю. Армяне лучшие на свете! Спасибо, Сочи, мой любимый. Баревцес, everybody, всем. Армяне, газуйте по жизни, Жорик прикроет всех. Люблю, целую ваши пузика, карапузики. Муа. Այն երկիչը, որ կբարձրանա բեմ, այն եզակի երկիչներից է մեր հայկական իրականության մեջ, որ ինքը նույնպես ստեղծում է երգեր և այդ երգերը դառնում են հիթեր հենց իր կատարմամբ շատ հաճախ։ Վստահ կարող ենք ասել, որ նա սիրո երգիչ է։ Ոչ ավել, ոչ պակաս, երազանք ես, որ կաս։ Էրիկ Կարապետյանն է բեմ արտակում ձեր բուրըն ծափարությունները։ Մարդ պիտի սիրի դարերով
կժվի ու տեղն ու տեղը սիրի իր սրտի լարերով Երանի տամ են մարդունով կսիրի մեկին ու մի անգամ Ինձ ամուր ամուր գրկի որ խենտանամ ու մի կանի օր ես էլ կո սիրուց խելքի չկամ Չես տեսնում դե ոնց եմ կես հանդիպել ինձ դե վավորվում Զարմանում եմ ախր ոնց է սիրտը իմ ներսում տեղավորվում Ինձ համար քո մի ժպիտը ես կյանքից ավելի Մենք գիտենք տաղանդը փոխանցվում է գեներով։ Մեր լեգենդար Աշոտ Ղազարյանի թորները։ Եվ այսօր նրանք այստեղ տարվա երգը մրցանակաբաշխության բեմում են եւ նրանց տաղանդին բնորոշ ջերմ ծափարություններով դիմավորում ենք։ Անահիտ եւ Բորի Ադամյաններ։
ձեր մրցանակները, մեկը կտակ պապիկին, մեր ջերմ բարևներով։ Հաջորդ երգչուհին, որ այժմ գալու է բեմահարթակ, ինձ համար նա հայկական իրականության Tina Turner-ն է, ով աշոու անում Սոնա, դիմավորեք Սոնային բարձր ծափարություններով։ Շատ գեղեցիկ երգով եւ դույքային ջերմ ծափարություններով, Սոնա։ Сердце мое сейчас наполняют, о тебе хочу я рассказать всем на земле. Ведь таких, как ты, просто не бывает. Люблю тебя, ты мое сердце и душа. Հրաշալի արտիստներ, ամեն մեկը յուրովի, ամեն մեկը իր ձևով ձեզ համար սիրելի, ներկայանում են շատ հետաքրքիր դուետով, ձեզ կանչելով մեր երկիր։ Բեմում են Սարո Թովմասյան եւ Արամե, ձեր ծափարությունների ներքո։ Արամե եւ Սարո Թովմասյան։ Աշխատ հոգի մեջ կենար, այն ապրել է դարեր, իմ նա իր յալավի
Հայաստան։
տրոմպետոն Սվենը, բրավո! Մերսի շատ! Արկածի Դումիկյան և Մելիսա ձեր ծափարությունները, շնորհակալություն, շնորհակալություններ արտիստներին. Մենք շինարար ժողովուրդ ենք և ինչքան լավ է, որ մենք ունենք նաև գլխավոր աջակից գործընկեր, Նոյ շինարարական ընկերությունը, որը ստեղծեց և ապահովեց մեզ համար այս գեղեցիկ տոնը։ Շնորհակալ ենք Positive Production-ին, մշտապես այս արդեն ամենամյա փառատոնը կայացնելու համար, և իհարկե իմ սիրելի և հարազատ Armenia հեռուստաընկերությանը։ Եվ օրվա գլխավոր հովանավոր, ինչպես ընդունված է ասել դուք, սիրելի հանդիսատես։ Եվ այս ծափարությունները վաճեմ մեր կողմից ձեզ։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի անկրկնելի Նունե Եսայան։ Մեկը չի կարող դա, չեմ հավատում անհնարա, անհնարա, անհնարա։ Բարևս նարեք հասցրեք նրան, ով ինձ կհասկանա, ով երբև է առան սիրո ու սիրելու չի դիմանա։ Ուրիշ մեկը չի կարող դա, չեմ հավատում անհնարա, անհնարա, անհնարա։
Նունե Եսայան։ Մերսի, շնորհակալ եմ։ Այլևս առանձին նրանց պատկերացնել չենք կարողանում մենք նաև բեմահարթակում։ Որովհետև նրանք ստեղծում են շատ հետաքրքիր դուետներ, և այսօրը բացառություն չէ։ Բարձր տրամադրության վարպետ ընտանիքը, ձեր ծափարությունների ներքո Մարտին Մկրտչյան և Ռիփսի Մեհակոբյան։ Բարի երեկո, Սոչի։ Բարի երեկո։ Ինչպես է տրամադրությունը։ Բացել է, ստարցել եմ քոնը իմ սեր Անուրանալի է, լիուցանկալի է ամեն մի Վարկյան ես, այնքան ես իմը իմ սեր Իմ երջանկություն է, դա մի պատմություն է Հոգում ես, գրում ես, սիրում է քոնը մու վեր Իմ ուրախություն է, ես կոխենտություն է Որ ես կես Շատ զառած քեզ կկտրվի, կյանքը զառած քեզ կկոտրվի Սիրում եմ, սիրում եմ, սիրում եմ Սերիմ, սիրում եմ, ես քեզ ասեմ, շատ եմ ասել ու հիմա կասեմ Սիրում եմ, քեզ սիրում եմ, արև ես, կարում ես, սիրում ես Հոգուս մեջ դու ամենա, հարազատ անում ես, արի կյանքը վայել Հավեսով երասանքը կատարենք սերիմ երկուսով Քեզ կշիմ եմ անսիրում եմ արև ես կարում ես Հոգուս մեջ դու ամենա հարազատ անում ես Արի կյանքը վայելենք մեր սրտի Հավեսով երասանքը կատարենք սերիմ ենք երկուսով Ինքս ինձ
Ծափարություններ։ Շնորհակալություն ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել երկի հեղինակների, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյանին եւ իհարկե մեր շատ տաղանդավոր ընկեր երաժշտության հեղինակ, խնդրում եմ բարձր ծափարեք Ռիչարդ Մադլենյանին։ Թույլ տվեք նշել, որ Ռիչարդ Մադլենյանը հանդիսանում է նաև այսօր մեր եզրափակչում հնչող գեղեցիկ երկի հեղինակը, ուստի մենք հանձնում ենք մրցանակ միանգամից բոլորիդ։ Շնորհակալություն Positive Production-ին եւ Armenia TV-ին, բնականաբար մասնավորապես Ամարազ Գասպարյանին, քնտրենց ապարենք նրան, ով վստահեց ինձ այս հրաշալի միջոցառման երգը, հիմնը գրել, եւ ես մեծ սիրով գրեցի այն եւ նվիրեցի, որը դուք կլսեք միջոցառման վերջում։ Հուսով եմ այն ձեզ դուր կգա։ Ես ուզում եմ բարձր ծափարենք այն մարդկանց, ովքեր ետնաբերում են աշխատում։ Շնորհակալություն մրցանակի համար։ Սոչին ջերմ է, Սոչին տաք է, Սոչին իր խոսքը ասում է իր շնորհակալությամբ։ Այո, Սոչին տաք է, չնայած այս սկվազնյակին։ Տաքացեք, տաքացրեք, պահեք բարձր դրամատրությունը եւ դիմավորեք հայկական ջերմությամբ նրան։ Սոսո Պավլիաշվիլի։ Սոսո Պավլիաշվիլի։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ համար հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար։
Спасибо! Легендарный, легендарный Сосо Павлиашвили. Ваши аплодисменты, дорогие друзья. Ереван и Сирюн Ахчика, Тбилиси, Каркин, Трайкат Арман. Дорогой Сосо, ты спел на армянском. Позволь мне сказать на грузинском. Шени сулис чириме. Что это было вообще? Еско хоку цаватане, майтенц. Եվ այս պահին թույլ տվեք հրավիրել բեմ մեր շատ սիրելի հայրենակցին Գարիկ Մարտիրոսյանին այնքան բարձր ենք ծափարում Բարի երեկո թույլ տվեք խոսալ ռուսերեն որովհետև ցավոք սրտի ոչ բոլոր վրացիներն են հասկանում հայերեն դեռ Շնորհակալություն Дорогой Сосо Я хочу сказать что в этом году Это я для зрителей говорю, и телезрители сейчас нас смотрят по всему миру. Сосо Павлиашвили исполнилось 55 лет в этом году. Наконец-то! И вы знаете, в каком бы уголке мира ни был человек, у кого бы он ни спросил, все скажут, что грузины – исключительно музыкальная нация. Музыкальные способности грузин – превосходит музыкальные способности других народов. И настолько крутой Сосо Павлиашвили, что он лучший певец из всех грузин. Вы представляете? Лучший из лучших. Сосо за все 55 лет спел на грузинском языке огромное количество песен. На русском языке, на английском, на испанском, на итальянском. И, наконец, в 55 лет... Друзья, пик творческой карьеры, вершина музыкального творчества Сосо, песня на армянском языке. Прими от меня лично и от всех поклонников твоего творчества этот скромный приз. Браво, Сосо! Браво! Браво! И браво, Гарик Мартиросян! Гарик Мартиросян! Спасибо, мои дорогие. Пусть великие песни объединяют наши сердца. Пусть великие песни нас ведут к Богу, к миру, любви, к добру. Всегда ваш Ахпер, ваш грузинский Ахпер. Ваш старый седой грузин. Ваш Сосо Павлиашвили. Спасибо Богу, что вы есть в моем сердце и в моей жизни. До новых встреч. Сосо Павлиашвили. Спасибо. Алла баланица, дус кабаница, хеги ди банчо паланчо. Бемуме, ара, эмбетри. Let's go.
ցակում այս բարձր իրականում ճիշտ են ասում։ Շնորհակալություն։ Այս երգչուհին Եվրատեսիլում փայլեց, փայլեց բոլորի մասներով, հասակով, երգով, որակով։ Առհասարակ նա փայլում է միշտ իմ համեստ կարծիքով։ Բա չէ հանգստացիր։ Այդ խանդոտ աչքերը դվերացրա, նա միայն իմը չէ, նա բոլորինն է, բոլորի սիրելի։ Հայաստանի աղջիկներ։ Իվետա Մուկուչյան ձեր ծափորությունները։ Մեկը մեկից պարզ ու կախարդ, մեկը մեկից խոսքով քաղցր։ Ետ կբերեն ալևորին, օձ կթովեն աչքով քաղցր։ Մեկը աստղիկ, մեկը լույսնյակ, մեկն արևի տեսքով քաղցր։ Իմ Հայաստանն է զարդարում, նուր բաղջիկն են Հայաստանի աղջիկներ։ Լսում եք, ընդունում եք և միշտ այսպես ջեր մեզ լսում եք, շնորհակալություն։ Հիմա հենց անունը ասեմ, համոզված եմ ուղակի ողողվելու է դահլիճը ծափարություններով։ Որով է դեպվում է Արմեն Չիկը։ Եկամ այդ պահը, վերջին արգյանը, որ մոտենամ քեզ ասեմ,
You're very welcome, Armenchik. Спасибо большое. Armenchik, բուրըն ծափարություններով մեր շատ սիրելի Armenchik-ին եկեք ուղեկցենք. Ասեմ? Ասա. До свиданки. Մենք ունենք բացառիկ անակնկալ ձեզ համար եւ մենք վստահ ենք, որ անտարբեր մարդ ուղղակի այստեղ չի կարող լինել։ Չենք բացում փակագծերը։ Եվ սուսփուս հեռանում ենք բեմից։ Ձեզ թողնելով գերագույն վայելքը։ Սիրում եմ քեզ, մոռացել ես, սպասեցի ես քոչամ փինանցավ ճանքս, երազներս հանգար գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ, մոռացել ես, համբույրներով քո աչքերով ինձ այրեցիր, սիրում էի հոգս վրա վերք թողեցիր, սիրում եմ քեզ, գնա գնա ուրիշի դու հավատա, գնա էր քեշը մորանա, ափսոս կյանքս անցավ գնաց, սիրս մնաց, սիրում եմ քեզ, գնա գնա ուրիշի դու հավատա, գնա էր քեշը մորանա, ափսոս կյանքս անցավ գնաց, սիրս մնաց, հիշում եմ քեզ, արշալույսը արդեն բացվեց, արեմ իրտաց հավքը երգեց, բայց իմ օքին դեռ խավար է, ջանս առանց քեզ, մուտքի շերվալ ռուսյան մեջ մի կյանք երած, երազիս մեջ գիշեր ցերեք ոստար բերեմ, իմ սեր առանց քեզ, էլ ինչ ես կանգնել ինձ նման ինձ նման մոլոր, երազում եմ ապիտ նստած անուշ յարից, աչքեր ստած հոգիս մապակ կյանքս դատա, իմ սեր առանց քեզ, ուշուր ես ախոք, աղշուր ես վարդեր, թափարում եմ ես անտարբեր, ախ ոնց կարող եմ ես ապրել, իմ սեր նման մոր, էլ ինչ ես կանգնել ինձ նման մոր,
էլ ինչ ես կանգնել ինձ նման մոլոն Հարութ Պամբուկչյան Հարութ Պամբուկչյան լեգենդար բացառիկ հուզիչ տարբեր եւ միշտ այսքան ջերմ եւ իսկական եւ այո այս հոտնկայս սափահարությունները մեր երաժշտական ասպարեզի լեգենդներից մեկին Սերեմ դվել բոս էր արդեմ ես չեզանից Բայս թվարդեր շատ հեռու ես ինձանից Աչքերիտ մեջ վնդրդու ես վախից Ամբերի մեջ եմ ես վնդրում իմ արետի Սերեմ դվել բոս էր արդեմ ես չեզանից Բայս թվարդեր շատ հեռու ես ինձանից Աչքերիտ մեջ վնդրելով ես տախից Բերի մեջ եմ ես վնդրվում իմ արետին Ես առանց քեզ կապրեմ առանց արևի Ես առանց քեզ մենակ մնամ երևի Ես առանց քեզ ինչպես ծաղիկն առանց երևի Ես առանց քեզ կապրեմ առանց արևի Ես առանց քեզ մենակ մնամ երևի Ես առանց քեզ ինչպես թռչում առանց թևի Ասեմ իմ սիրելիս, որի մուշին դրդ դխրում է ուլալիս, ճամպես մենակ կայլում եմ դխրանդիս, ամբերի մեջ եմ ես վնդրում իմ արևի Բից եկել եմ կել ասեմ իմ սիրելիս, որի մուշին դրդ դխրում է ուլալիս, Չամպես մենակ կայլում եմ տխրայից Ամբերի մեջ եմ ես վնդրում իմ արևին Ես առանց քեզ Կապրեմ առանց արևի Ես առանց քեզ Մենակ մնամ երևի Ես առանց քեզ Ինչ մեն զաղիկն առանց ջրի Yeah.
առանց արվի Ես առանց կեր Մենակ մնամ երվի Ես առանց կեր Ինչպես էր առանց էրի թելի Ես առանց կեր Կապրեմ առանց արվի ես հրավիրում ենք բեմ Մարտիրոսյան Սոսգրանտովիչին, որպեսզի հանձնի իր նվերը, որպես շնորհակալություն, Նոյ Ինվեստ գրուպի գլխավոր տնորենն է, համեցեք, խնդրում ենք։ Ինչպես նաև Ապրիկոն ընկերության ֆինանսական տնորեն Անդրեյ Հարությունյանին ենք այս բեմը արդակ հրավիրում։ Խնդրեմ խոսափողը։ Բարի երեկո։ Я хочу от имени сочинских армян поблагодарить Арута, выразить восхищение и сказать, как мы его любим. И восхищаемся его творчеством. И вот такой маленький презент, почетная грамота от Союза армян и именные часы. Спасибо, Сосградович, спасибо огромное. Դե իհարկե, անգնահատելի են ձեր երգերը։ Եվ ես մեր կազմակերպության անունից ուզում եմ ձեզ հանձնել մեր կազմակերպության առաջին բերքից պատրաստված թանկարժեք խմիչքը։ Շնորհակալ եմ ձեզ։ Շատ հուզիչ, շնորհակալ եմ։ Նվեր։ Շնորհակալ եմ Ժողովրդյան, շնորհակալ եմ հարգանքի համար, այս ամենի համար, որ դուք տակնուեք իմ հանդեպ։ Նախագծի գլխավոր հովանավոր Նոյ Ինվեստ Գրուպ շինարարական ընկերություն։ Նախագծի հովանավոր Աբրիկոն Ծիրանի բրենդի։ Ամեն լավ բան ունենում է իր տրամաբանական ավարտը։ Թող այս վերջին երգը եւ աստղային հրավառությունը դառնա այն սիրո երախտիկը եւ առհավատչան, որը մեզ բոլորիս մշտապես կապում է։ Մեր խոնարհումը ձեզ, շնորհակալությունը ձեզ եւ սպասումը եկող տարի այս նույն կետում։ Մենք ձեզ սիրում ենք Սոչի։ Ռիչարդ Մատենյանի գրած այս հիմնը մեր աստղերի կատարման հենց հիմա ձեզ համար։ Ուստիպում են նորից իջնել քեն դառնալ ամեն գիշեր։ Գերի փոխար եմ մտել, ստացվուկները մեր փոխացում են, երկչում են ծանոտ մի եմ, ու ասում ինչ ենք սպասում։ Դուգի, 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 դես որ երկը թե վեր է, դեպի, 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 դեպի վեր է, չես տանելու։ Հոն է տարվա երկը, դու քո բախտը հենց կոնցերտ է, ու քո երկը հոգոտ ներկ է, քո սերը երկի այնպես որ Սիրով լի լսի կո երկը, որ երջանք ու սեմ է